Ամենամյա հրաձգության հանրապետական մրցույթի պետական եկամուտների կոմիտեի թիմը գրանցել է լավագույն արդյունքները։ Պետական մարմինների աշխատակիցները մրցել են թիմային եւ անհատական հաշվարկով։ Տղամարդկանց թիմային պայքարում պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցները 150 հնարավորից վաստակել են 127 միավոր։ Եվ առաջին տեղը գրավել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն։ Շատ կարևոր էր, որպեսզի մասնակից անդամները սիրեն այս սպորտաձևը եւ ամենայն լրջությամբ կարողանան ընկալել, թե սա ինչպիսի ինքնատիրապետման եւ ինքնաճանաչման արվեստ է։ Հաղթանակը իհարկե պատիվ էր մեր համար եւ մենք կձգտենք ամեն ինչ անել, որպեսզի նմանատիպ լավագույն արդյունք ցուցաբերել ամեն տարի։ Հաղթանակը նվաճել է նաեւ կանանց թիմը, զբաղեցնելով առաջին տեղը։ Կանանց անհատական պայքարում հաղթող ՊԿ աշխատակից Անահիտ Ասատրյանն ասում է. Մրցույթը բացահայտեց իր անհատական կարողությունները, արդյունքում գտավ սիրած զբաղմունքը։ Որպես իմ սիրելի սպորտաձև, առիթ ընձեռնուեց ինձ մասնակցել գրակային մրցումներին և շատ ուրախ եմ, որ կարողացա բարձր պահել պետական եկամուտների կոմիտեի անունը մրցումներում և զբաղեցնել առաջին տեղը։ Թիմային մրցույթում հաղթողները բարգեւատրվել են գավաթներով և հավաստագրերով։ Իսկ կանանց անհատական պայքարում առաջին տեղը զբաղեցած մասնակիցը ստացել է 8-ամղի ճատրճանակ։ Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցների շրջանում այս մարզաձևը առավել քան կարևոր է։ Մարզվելու նկատմամբ սերը խթանելուց բացի, այն զարգացնում է զենքի ճիշտ օգտագործման ու արագ կողմնորոշվելու հմտությունները։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։